Ես կարող եմ։ Իհարկե։ Տիկին Թորոսյան, մենք գիտենք, որ տիրերը անկախ մարմիններ ու մանդատ ունեն տրված են, այս առումով մարզպետի գործառույթները ձեզ բավարարում են, որպես այդպիսի դուք կարող եք ինչ-որ գործառույթներ իրականացնել, աշխատանք իրականացնել եւ տեսնում եք արդյոք անհրաժեշտություն, որ մարզպետի գործառույթներում փոփոխություններ լինեն, որպեսզի մի քիչ հնարավորություն է ստանում մարզպետը։ Շնորհակալություն։ Ամենը կարգավորվում է տարածքային կառավարման մասին օրենքով, որը ընդունվեց նախորդ տարի, որը հստակ սահմանազատում է մարզպետի գործիքակազմը, գործառույթները համայնքների հետ։ Այո, ես հակված եմ այն մոտեցմանը, որ խոշորացման գնալով մենք տեղական ինքնակառավարման ինստիտուտի կայացման ճանապարհին ենք, բայց այնուհանդերձ տարածքային կառավարման մասին օրենքը հստակ տալիս է լիազորություններ մարզպետի, դիցուք իրավական հսկողություն իրականացնել, իրավական վերահսկողության, որը մենք պատշաճ կերպով իրականացնում ենք, որևէ կերպ չմիջամտելով համայնքի աշխատանքներին, այս պահին կարծում եմ, որ կա բավարար գործիքակազմ եւ ճիշտ կիրառելու դեպքում այն կարող է տալ արդյունքներ։ Չնայած որոշակի խնդիրներ, որոնց առաջ մենք կանգնել ենք, այժմ քննարկվում է եւ թիմ օրենքի, եւ ընտրական օրենսգրքի, եւ տարածքային կառավարման մասին օրենքի փոփոխություն է առաջիկայում սպասվում, ասեմ, որ այս առումով աշխատում ենք ազգային ժողովի, տարածքային կառավարման եւ գյուղատնտեսության հանձնաժողովի հետ, եւ չգիտեմ գործընկերները տեղյակ են թե ոչ, յուրաքանչյուր իրավական հարց կոնկրետ օրենսդրական նախաձեռնության փոփոխության արդյունքում դա շրջանառվում է նաեւ մարզպետարաններով։ Այսինքն կառավարությունից մենք օրենսդրական փաթեթը ստանում ենք եւ քննարկում ենք մարզպետարանում, որից հետո մեր առաջարկություններն ենք ներկայացնում։ Մի փոքր անհամեստ կլինի, բայց հատկապես այս ոլորտում ես մշտապես կապը պահում եմ եւ այն օրենսդրական բացերը, որոնք որ կան, մատնանշում եմ օրենսդրի իմ գործընկերներին եւ լիահույս եմ, որ դրանք կտան իրենց պտուղները։ Իսկ ինչպիսին են հարաբերությունները ընդդիմադիր համայնքապետերի հետ։ Ի նպաստ եւ ի շահ մարզի, որովհետեւ համայնքապետը կարող է լինել ընդդիմադիր, համայնքը չի կարող լինել ընդդիմադիր այսպես, եւ ես այժմ զբաղեցնելով ոչ թե քաղաքական, այլ վարչական պաշտոն, իմ մոտեցումներն ասել եմ, որ ես բոլորի մարզպետն եմ, անկախ քաղաքական հայացքներից։